հակախաղը գտել էինք, աշխատանք էինք տարել, մտավախությունը այն էր, որ մի քիչ բարդ դժվար սխեմա ու տակտիկա էինք ընտրել, մի քիչ նոր բան, մտավախությունը նաև արդյոք տղաները այս կար ժամանակահատվածում կարող են այս ամեն ինչը տանել դաշտ, բայց օր կա, որ երեք հատ անալիզ ենք արել, թեորիա ենք արել, շատ աշխատանք ենք տարել, բայց ապրեմ տղաները, ես հպարտ անում եմ, որ շատ են ուզում սովորել, աշխատել, հաղթել, այդ իրանց ցանկությունը մեզ տանում է առաջ, իրանց ցանկությունը ինձ էլ է մոտիվացնում, որ մենք իսկապես ունենք լավ կոլեկտիվ, մենք այսօր ապացուցեցինք, որ ես ասեցի տղաների, մենք կարող ենք գոլ բաց թողել, բայց մենք երեք հատ գոլ կխփենք այսօր, կամ 3-0 կամ 3-1 կհաղթենք, ես ասել էի, որովհետև ես պլանը հավատում եմ, մենակ ասում էի, Արեկեն, ինչ որ ես ձեզ խնդրում եմ, ստացվեց, ուրախ եմ, շարժվենք առաջ։ Ոճը մեր այսօր ընտրած առաջի համարով և պրեսինգներ էին, ճնշում գործադրել մրցակցին, երկու իրանց կենտրոնական պաշտպանների վրա, Վագները ավելի արագա, իր արագությունը մեզ այսօր պետք էր, և Յուսուֆ, և Վագներ, եթե նկատեցիք, Սեմը պրեսինգի չէր գնում, գնում էին մեր վինգերները, Էդգար Լուկաս ինտելեկտով շատ հարուստ ֆուտբոլիստներ են, երբ որ գնում է արդեն պոզիցիոնի խաղ, դիրքային խաղ, ավելի շատ իրանք են պետք, երբ որ գնում է ագրեսիվնի պրեսինգներ, վերևի հատվածում Վագները ավելի լավն է, ընտրել էինք ուղղակի մարտավարության համապատասխան տղեկ։ Հորակազրկեն ինձ, հնարավոր է, բայց նայք, ես ուզում եմ բոլորի տասեմ, թո բոլորը լսեն, այնպիսի տպավորություն չլինի, որ ես ամեն իմ հնարավորության դեպքում ես բողոքող մարդ եմ, ես դժգող մարդ եմ, ոչ, չխառնեք իրատ, ես պայքարող մարդ եմ, պայքարում եմ անարդրության դեմ, երբ որ տենում եմ ու աշխատում եմ բերեմ արդար դաշտ, իմ պայքարով, ես բողոքող անձնավորություն չեմ, այո, կարող է երևում շատ եմ քննադատում, բայց սա առողջ քննադատություն է, եթե մարդիկ սովոր չեն, և այդ իրանց ինչ-որ մի բանի կպնում է և իրանք ուզում են ակտիվ իմ հանդեպ այդ մեթոդներով, ես դրանել եմ պատրաստ, բայց ես անձնական ոչ մի բան չունեմ, ես անարդարության դեմ, ինձ շատ ցավալի է, ասեմ ամենակարևոր պատճառը, ամենակարևոր, դուք չգիտեք, որ ասում եմ սենյակներում որոշում են, հետո ես միշտ էկրանի դեմ հարցազրույցներից և պրես կանֆերենսներից խոսում եմ, բայց իրանք կուլիսներում, սենյակներում, որոշումն են կայացնում, որ իմ համար շատ ցավալի է, դու պատկերացնում եք, ես 3 տարի է Հայաստանում եմ, թե որ ուզում եք չակերտները բացեմ, չակերտները բացեմ, 3 տարի է Հայաստանում եմ, ես վստահ եմ, բացի օգտակար իմ գործողությունով, աշխատանքով դեպի ֆուտբոլի զարգացում վնաս չեմ տվել, իսկ նման անձնավորության, որ ես սրտանց աշխատում եմ մեր հայկական ֆուտբոլում, ինձ հոտված են տարել ոչ ցանկալի անձ հայկական ֆուտբոլին, ցավալի է, թե ցավալի չի, ասեք ինձ, երբ որ կարգապահական ասում է, պարոն Մելիքյան, եթե դուք ցեջ շարունակում եք այս ուղությունը բռնեք, քննադատեք, դուք կդառնաք անցանկալի անձ հայկական ֆուտբոլի, ես ասում եմ, ես ինչի համար, իմ առողջ քննադատության համար, իմ կարծիքի համար, դուք տանում եք դրան, որ սպասեք ինձ, որակ համարեք ցանկալի անձ հայկական ֆուտբոլին, ես ուր եք տանում, ես ուր եք ուզում, ուզում եք ինչ անեք, ինձ հայկական ֆուտբոլից վտարեք,
փակեք, բա դուք չգիտեք դրա մասին։ Ես չեմ ամեն ինչը մարդկանց հետ խոսալուց գալի ու պատմում, բայց ոչ ցավացնում են, ցավացնում են։ Ես այդ ցավացնելու դեպքում ավելի շատ ջղայնանում եմ, քան ընկճվում եմ։ Որ ընկճվեի չէի խոսա, ոչ ջղայնանում եմ, ես ավելի դառնում եմ ագրեսիվնի, ավելի ակտիվ, բայց չվիրավորելով ոչ մեկին։ Թող բոլորը ով ուզում է լինի, մի հատ իմ ինտերվյուներից հանի, ասի, որ Մելիքյանը այսինչ բանը սուտա խոսած է, կամ այսինչ բանը սխալա խոսած է։ Երբ որ ես սուտ խոսամ, կամ սխալ խոսամ, ես կընդունեմ և ներողություն կխնդրեմ, ես գորդի մարդ չեմ, ես եմ մարդ եմ կանեմ սխալ, բայց տվեք այդ փաստը, մի տարեք ինձ անցանկալի անցանկական ֆուտբոլի, այլ արեք հանդիպեք, ասեք, Մելիքյան ջան, ինչի ես մեզ նեղացնում, վիրավորում, քննադատում, ես ա քո սխալը, տար ու ծավել, երկու տարի ա հրավիրում եմ, շփվենք, խոսանք, ես շատ բան եմ ասելու, շատ բան ասելու եմ ու պայքարելու եմ, բայց հիմա ես չեմ ուզում ավել բան, որովհետև դեմը մենք կարևոր հավաքականում խաղեր ունենք, բոլորիս համար կարևոր, չեմ շարունակի, բայց որ իմ խոսքը ասելու եմ, իմ պայքարը տանելու եմ, թո ոչ մեկ չկասկածի, եթե որակազրկման ինձ կարող եմ վախացնել, ոչ մի մեթոդով ինձ չեն կարող վախացնել, ես հաջողություն եմ մաղթում մեր հավաքականին, մենք բոլորը սրտացավ ձևի կսպասենք, ես չեմ ուզում հիմա այդ, այս դժվար պահին, որը հարցի առաջ կայնացեք մեր ազգային հավաքականով, ես չեմ շարունակի, բայց սպասեք իմ պայքարին։ Քիչ իրեն նման չէր, եթե առաջ իսկ դոպեին խաղում էր ագրեսիվնի ֆուտբոլ ճնշումով, մենք գիտենք Նոայի ոճը, ունեն 14 համար կամ 25 համար, որոնք իրենց գտնում են և չգիտեմ չիրկ ոնց են ասում, և չիրկ Ալմանջան տերմինով։ Ես չէ, լավ, արդիկ ֆուտբոլային, մեր լեզվով ասում, չգիտեմ ոնց է, հարձակողին գտնել և չիրկ զոնաներ, մենք գիտենք, պատրաստենք, բայց իշվոն մի տեղ սախաղի ժամանակ աշխատինք էտ հարցելուց էլ, մի էպիզոտում թերացանք և բաս թողեցինք, բայց Փյունիկը իրան նման էր առաջի դոպեն, մինչև վերջի դոպեն, բայց չմոռանանք, որ բայց մենք ում դեմ ենք խաղում, որ մենք առավելություն այդ կան ունենայինք, մենք ինչ-որ մի առաջի լիգայի կամ, մենք Նոայի դեմ ենք խաղում, դուք տեսել եք ինչ ֆուտբոլիստներ ունեն, ինչ որակով ֆուտբոլիստներ ունեն, դուք ուզում եք, որ Փյունիկը ունենա մեծ առավելություն Նոայի դեմ, հնարավորություններից ավել մենք էս հետ հիստվեցինք մեր հաղթանակը կորզելով, սենց ասեմ։ Այո, Բուշնևը մեր ազգային հավաքականի դարպասապահ, որը մեծ հավանականությամբ հնարավոր է առաջի համարով խաղալ, դրա համարել Բուշնևը մեր առաջի համարի դարպասապաննա, երկրորդ համարը մեր Հենոնը, շատ գոյ իրա խաղից, պետք է ինքը ունենա համբերություն, և ինչպես միշտ աշխատում է շանակել իրա աշխատանքը և իրա ժամանակը կգա լինել համար առաջին։ Շատ լավ մարզավիճակի մեջ է, ճիշտ է, Հովհաննես Հարությունյանը երիտասարդ ֆուտբոլիստ է, բայց հասցրել է արդեն հոգեբանությամբ այնպես ամուր լինել, որ դժվար պահերին լինել թիմի լիդեր և խաղ վերցնել իր վրա, չգիտեմ նկատեցիք, թե չնկատեցիք, մենք մի քիչ 0-1 հաշվին տակտիկական փոփոխություն արինք,
Հովանեսը խաղում էր 6 համար Դաչյանի հետ եւ պարտության ժամանակ ես իրան տարա 10 համար։ Մենք ունենք 3 10 համար՝ Յուսուֆ, Վագներ եւ Հովանես։ Եվ դա տվեց իր էֆեկտը իրենց 6 համարը խաղաց Հովիկի հետ եւ մեր Վագները ազատ գոտի կարողացավ աշխատել իր արագությամբ եւ ունեցանք 11 մետր անց, որը շատ կարեւոր էր հանդերձան գնալուց առաջ։ Եվ Հովանեսը լավ կարողանում է կարգապահ ֆուտբոլ խաղալ, ճիշտ է, ես իրեն հասկանում եմ, կա հաշիվներ, կա խաղեր, որ ուզում է մի քիչ էլ իր հաճույքը ստանալ ինդիվիդուալնի խաղի, որովհետև կրեատիվնի տեխնիշնի ֆուտբոլիստ է, ունի հնարավորություն գնդակով վարվելու, դա ման ինչ որ միտեղ կարող է եւ չարաշահել, բայց երբ որ շատ պատասխանատու խաղ է, երբ որ շատ է պետք արդյունքը եւ հարցը առայժմ լուծված չի, շատ կարկապա ֆուտբոլ է խաղում։ Իսկ այն, որ արդեն հարցը լուծված է, ես այդ բոնուսների մասին տալիս եմ, որ մի քիչ էլ հաճույք ստանան իրանց ուժեղ կողմերից։ Այո, մարզումները ստեղ եմ։ Ասեմ, մարզումները այստեղ ենք անցկացնում, շնորհակալ ենք, որ մեզ տրամադրել են, շատ որակով մարզադաշտը, ամեն պայմանները մենք ունենք, բայց մենք ունենք Խրանիչեցկի վնասվածներ ֆուտբոլիստներում, որոնք այս խոտածածկին ունենում են պրոբլեմներ, դիսկոմֆորտներ, բայց մեր բժիշկները լավ աշխատում են այդ հարցը լուծեն, ամեն դեպքում արհեստական խոտը մնում է արհեստական խոտ, բնականը մնում է բնական։ Այս տարի մենք կմնանք այստեղ, բայց գարունը, մենք մինչև գարուն անպայման կպայքանենք, լուծենք մեր հարցերը։ Առաջիկայում ֆեդերացիայի ընտրությունն են, չէ, ինչ որ իշքան գիտեմ, չէ, ես շատ լավ պատրաստվում եմ մեր ֆուտբոլի ապագայի համար եւ պայքարելու եմ մեր այն մարդիկ մնան, ովքեր իրոք սրտացավ են, ովքեր էլ չէ, իրանց դեմ ես միշտ պայքարելու եմ։ Նայեք, տարբերությունը ո՞նն է։ Մի քիչ ես կյանքում կամ գործում չեմ կարում հասկանամ այն մարդկանց, ու որտեղ այդ պլյուս պլյուս մինուս մինուս կպնում իրար ու իշվացեց դուգայա տալի։ Ես կյանքում կայացած մարդ եմ, ես կայանալու կարիք չունեմ, համ իմ հնարավորություններով, համ իմ իմ անցյալով և իմ ընդհանուր ապրած կյանքով։ Երբ որ հանդիպում եմ մարդկանց, ովքեր կայանալու կարիք ունեն, միշտ լինում այդ պրոբլեմը, կյանքում էլ այն մոտ է ձև, դա համար ինձ պետք է մարդիկ, որոնց հետ ես կարող եմ ունենալ կոմունիկացիա, դիալոգ, և ես ամեն ինչը մեր հայկական ֆուտբոլը շարժենք առաջ դեպի մեր նպատակներին։ Մեր նպատակները ո՞ննա, ամենամեծ նպատակը։ Դա Հայաստանի չեմպիոն դառնալը, դա Փյունիկի ցանկությունն է։ Մենք ունենք ավելի գլոբալ հարց, մեր պարոն վարչապետը Փաշինյանը կոնկրետ առաջադրանք է դրել 2050 թվին, չէ, մեր պետական, մեր վարչապետն է, որը պետք է շատ մեծ ուշադրության կենտրոնում վերցնել, որովհետև հարց է դրված պետական պետության կողմից 2050 թվին լինել Եվրոպայի աշխարհի չեմպիոն։ Всё, այդ հարցը կա, այդ հարցը, որ դրվել է, պետք մեդալակիր, լավ, մեդալակիր, ներողություն, դա էլ է մեծ հարց, պետք է լուծենք, չէ, ինչ պետք է անենք, ամեն մեկս, հասկանալով պետության առաջադրանքը, զգալ պատասխանատվություն և աշխատել։ Ինչ որ մի տարիներ մենք դնենք այդ ամեն ինչը, ինչ որ մի տարիներ մեզանից հետո, ու գնանք այդ վերջը վերջը վարչադրանքը դրած։ Ես ֆուտբոլային մարդ եմ,
Պարոն Փաշինյան դրել է այդ հարցը։ Պետք է աշխատենք բոլորով, չխանգարենք մեկս մեկիս։ Ինձ ուղղակի հետաքրքիր է պետությունը, որոնք դրել են արշավ, հետևում են այս ամեն ինչին, ուրիշ բան չեմ ասում։ Եթե դնում ես առաջը դնանք, ես երբոդում եմ իմ հանդրծամ առաջը դնանք, ես հետո հետևում եմ դաշտում, արդյոք աշխատանք է տարվում, ու ճիշտ աշխատանք է տարվում, որ գնանք այդ նպատակին։ Դե համար առաջը դնանք ինչ շատ է դուրեք է, շատ լավ է այդ ցանկությունը, բայց պետք է կանտրոլը, արդյոք մենք աշխատում ենք։ Ինձ ես չեմ տենում այդ աշխատանքը, պայքարը դրա մեջ է։ Իրավունք ունեմ իմ կարծիքը ասելու, ունեմ, ես ասում եմ, իրավունք ունեմ առողջ քննադատություն, ասում եմ, այսքանը։ Հավաքականի խաղերի մասին ես ոչ մի կարծիք մասնագիտորեն չեմ ասելու, որովհետև դա ճիշտ չի, կորեկտ չի, կամ մարզիչ, որը ունի ասուլիս և կասի անպայման, ես ուղղակի կասեմ, որ մենք բոլորս լինելու ենք այդ օրը մեր հավաքական հետ։ Ճիշտ է, մեզ տոնս չեն տրամադրում, Փյունիկին և ինձ, որը տալիս է հավաքականում դաշյանը նման ֆուտբոլիստի, ես չունեմ տոմս, ես տնային խաղերին չեմ գնում, որովհետև չեն տրամադրում։ Հա, հերոստացիցով, եթե չկարողանամ տոմս ճարեմ, ֆեդերացիան էլ վերջի անգամ տվեց, ես ձեզ լուրջ եմ ասում, չունեմ առաջինը, երկրորդն էլ ֆեդերացիան վերջի անգամ տվեց, դատպաստերի այն կոմերը, դաշյանի սեյմանգալի չէի գտնում։ Բայց հետո նայում ես վիպում, կյանքիս մեջ առաջ անգամ եմ տեսնում մարդկանց, որ եկել են ֆուտբոլ, իրանք ընդեն, ես ընդեղ, շնորհակալություն հարգանքի համար, դրա համար ես պայքարելու եմ, իսկ տոմսի համար շնորհակալ եմ։ Այո, այն երեք անալիզի ժամանակ, որ ասել եմ, անալիզ ոնց է ճիշտ, վերլուծություն, հա, անելու ժամանակ մենք ցույց ենք տվել Հուգո Ֆիրմինյոյի գոլը մեր նոր ֆուտբոլիստներին, որ այս վրատարը դարպասապան ունի այդպիսի հարց, պետք է այդ օգտագործել, և այսօր օգտագործեցինք ևս մեկ անգամ, այսքանը։